Eliza ջան, արի քարը փեշիցը թափիր ու գարիկին լատինո սովորացրու։ Մարտես, մեկ էլ տեսա շեֆի աղջիկը մյուս պարապունքի համար լատինո պատվիրեց։ Իսկ չի լինի շեֆի աղջկան ես բարել սովորեցնեմ։ Շեֆի աղջիկը ուզում է որ մենակ գարիկը իրան սովորեցնի։ Իսկ շեֆի աղջիկը ասաց է ինձ համար ամերիկայի օրենքի նման է, այսինքն աշխատող է։ Հասկանում եմ, գայանե վազգենեմ նա, որ գարիկը չլիներ մեծ սիրով կսովորեցնեի։ Էլիզա ջան, գարիկը հոգես չի ուտելու։ Ճիշտն ասած, գարիկը վաղուց է սկսել իմ կյանքը ուտել։ Դու դեռ պետք է ուրախ լինես, որ կա մեկը, ով քո կյանքը ուտում է։ Հենց դա դադարեց կյանքդ ուտելը, շատ կտխրես։ Մենակությունից ինքդ կսկսես քո կյանքը ուտել։ Եթե ինչ-որ մեկը քո կյանքը ուտում է, ուրեմն դու շատ լավն ես։ Վայլիր, քանի դեռ ունես այդ հնարավորությունը։ Քոքր ջան, այս փողը պահի մոտդ վաղը կվերցնեմ։ Այս ի՞նչ փողը։ Ի՞նչ փողն է։ Կես միլիոն դրամա։ Ուղղակի չեմ ուզում, որ սրա մասից Լավիկը իմանա, որ իմանա ես այսքան փող ունեմ, ինձ էլ փող չի տա։ Նելի ջան, ես տատուտ դոշակին այդքան նմանա, որ բերե ուզում ես տեղավորես։ Բայց իմ տատին իր փողերը դոշակի տակ չի պահում։ Իր սրտի տակ է պահում, որտեղ մենակ պապիս դոստուպ ունի։ Դե իմ սիրտը այսքան մեծ չի, բայց Լավիկը մեր տանը ամեն տեղ դոստուպ ունի, նույնիսկ իմ սրտում։ Բայց Տելի ջան, որ այդ փողը մի բան լինի, մենք ո՞նց ենք վերադարձնելու։ Ինչի՞ պիտի կորի որ։ Դե ասեք, գող մտնի ու այդ փողերը տանի։ Դե ֆորս մաժորային երևույթները հաշվի չեն կառնում։ Հա՞։ Դե ուրեմն այսօր մեր տուն գող մտնելու։ Ինչի՞ հաշվի չեն կառնի, որ լավ էլ հաշվի կառնենք, մի դրամ չպակասի ես փողից։ Դե ուրեմն պետք չի, վերցրու։ Ների ջան, դուր իմ մոտ կմնա։ Արա, իմացան ձերդ այդքան փող կա, մի բանով կտան գլխից, ձեռիցդ կտանեն, քեզ է դրամապանակի նման կշապրտեն, որովհետև դու ավելի քիչ ես, քան կես միլիոնը։ Խնդրում եմ, էլի մի օրով։ Նելի, հա թող մնա մոտս, ո՞ չեմ տանելու կազինոյում խաղամ կրվեմ։ Որ մնաց մոտդ, տանել ես Էլիզայի սրտի ռուլետկեն խաղաս, բայց մեկը չես շահելու։ Տարի շնորհավոր։ Տեսակ նոր տարի շնորհավորելու համար շուտ չի կամ ուշ չի։ Ապա ես լավ ես հիշում։ Հաստատ անիտանասը նոր տարին շնորհավորենք։ Ապա հաց էի ուտում այդ վաղ։ Ջոգի ինչ ասում։ Ինչի անիտան քո նոր տարին շնորհավորել էր։ Ես իրան երկու օր որ ճանաչում եմ, ինչի պետք է իմ նոր տարին շնորհավորի։ Տեսար, ուրեմն ճիշտ էի հասկացել։ Դարի շնորհավոր, Գարգ ջան։ Գարգ, հաստատ անիտան քեզ հավանում է։ Ինչ էլ մեծ է։ Սրանով անիտան ուզեցել է ասի, որ դու իրադուրը շատ ես եկել, շատ։ Սրանով ուզեցել է ասի, որ ինքը շատ հարուստ է։ Գարգ, կարող շեֆի փեսեն դառնաս, արա։ Գիտես չէ, որ շեֆի փեսեն դառնաս, ինքնստիքյան Սլավիկի շեֆն էլ ես դառնալու։ Հա, հա, բայց ինձ դուր եկավ այդ միտքը։ Գիշերները դրանից հետո կարանք արխային շուխուր անենք։ Ասեմ ավելին, եթե Սլավիկը գիշերները շուխուր անի, ես անգամ արդեն դու բալկոնով կարաս անցնես ու իրան լղես։ Դե ինքը ու շեֆի փեսում բան չի ասել։ Ահա, համել մենք վարձով չենք մնա։
արդեն մեր մեծ սեփական տունը կունենանք։ Ես էլի ձայն ոչ մեկ հետ չեմ փոխի։ Չեք տենց նայի մրա։ Նայով այկ էլ գոքոր։ Հելիզը նայիք էլ, հետո ինչ։ Չէ, դու միատը լու ուշադիր նայով այկ էլ։ Ձինը նայիք էլ, հետո ինչ։ Ձինայց բացի գոքոր, դու շատ լավ հասկանում ես մենք ում մասին ենք խոսում։ Հետո ինչ։ Էլիս, սերդ էս ինչ մեծ խաղալիք ա բերել։ Նախ ինքը իմ սերը չի, եւ հետո ես չեմ վերցնելու։ Բայց նա ինչ լավն ա։ Ուխ, ես կվերցնեի մեծ սիրով։ Սենց կգրկի ու կքնեի։ Բայց հետաքրքիր ա, գիտես, ինչի չի նվիրում։ Հանգստացեք, հա երեխեք, ես չեմ վերցնելու։ Գոքոր, կարող ես փափուկ խաղալիքնել iPhone 7-ի նման նվիրես Մերին։ Ես խաղալիքը հետը դուխդ հելել քեզ ուտում, արա։ Չէ, պայ գոքորից ես խաղալիքը հաստատ նվիրելու ա, հաստատ։ Արմուկդ մի կախի։ Ձեր պարապունքը շաքարով կդրեմ։ Գարիկին կարելի ա։ Գնա գարիկ։ Ես քո տեղը լինեի չէի թողնի։ Ես թողնում եմ, գնա։ Շարունակեցի։ Բարև, Վանիտա ջան։ Բարև, երկու արջերը փոխանցեցին արջուկին։ Հա, փոխանցեցին։ Չարժի։ Կներես, շատ մերսի։ Շատ մերսի ու վերջ։ Շատ մերսի ու շատ, շատ մերսի։ Ինձ ոնց որ կանչում են, գնամ, եկա։ Մեկ, երկու, երեք։ Ես ձեր պարապունքը Մարթա մեկի գլխով կդրեմ, հարստելը։ Վերջին անգամը լինի։ Այս անգամ հաստատ վերջին անգամը լինի։ Բայց ես իրա ձեռքը չեմ ամփուրել։ Մենք նրա մը հանել եմ օդ, հետո իջացել եմ ներքև, ավելի ներքև հողի տակ։ Գարիկ, որ պարապունքդ վերջացնես, դու ինչ գնաս, Էլիզան քեզ պիտի լատինո սովորացնի։ Այ, լավն է։ Բայց ես կատակ չեմ անում։
Լուրջ։ Լուրջ։ Էլիզային ասա հիմա պարապմունքս կվերջացնեմ ու կգամ։ Լավ։ Գարիկ, այն ի՞նչ մեծ փափուկ խաղալիք էր։ Այդ աշակերտը սեր նվիրել Անիտան։ Ես եկ կա։ Ես ինքս, հա՞։ Հա, բայց ինձ ինչի ես ասում, ես մենակ ուրախ եմ, որ Գարիկը էլ իմ կյանքը չի ուտելու։ Հաստատ ուրախ ես։ Հաստատ, ինչի չի երևում։ Ճիշտ ասած չէ։ Համոզվեցիր։ Այս ձերքերի պահը շատ ա դուրս գալի։ Վերջացրեք այդ պարապմունքը, հետո հացուկ ենք, սովս մեռանք։ Ես էլ եմ ուզում վերջացնել, բայց Անիտան չի ուզում։ Դուք իրան ասեք, էլի։ Դու իր համար ոնց է Հայկոյի սուպեր սակոյի երգը լաս։ Քեզ ավելի շատ է լսում, քան ստմես։ Անիտա ջան, կարող ես որ վերջացնենք պարապմունքը։ Արդեն 3 ժամա պարապում ենք։ Վայ, չէ, ինչ ես ասում։ Ես արդեն պապային ասել եմ, որ թեկնապանները պետք է դիետայի վրա նստեն։ Թե չէ սրճեն շատ են ուտում։ Կարան գնանք։ Գարիկը չի գալիս։ Գարիկը ոնց որ դեպուտատի մանդատ է լինի։ Անիտան պինդ բռնելա ու բաց չի թողնի։ Գարիկը որ խելք ունենա, Անիտային ձեռքից բաց չի թողնի։ Տղեք, փրկեք ինձ Անիտայից, էլի։ Չի ուզում տուն գնա։ Ճիշտ անում, գնա մեր ապագա հարսիկի հետ պարապի։ Ինչ հարսիկ է։ Ես Էլիզայի հետ եմ ուզում պարեմ, հարսիվ համաձայնվելը։ Երեխեք, պակա, հաջողություն։ Հաջողություն, Մերի ջան։ Էլիզա, գնում ես արդեն։ Բա մենք այսօր չենք պարապելու։ Ճիշտ է, ես ծնունդի եմ հրավիրված, բայց դու հենց Անիտայի հետ պարապմունքը վերջացնես, կծնկացնես ու ես ամեն ինչ կթողնեմ, կգամ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամառացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամառացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Կար գիշերվա կեսնա, թող քնենք էլ։ Ես ինչ անեմ, 3 ժամը պարկել եմ, որ քնեմ, չի ստացվում։ Անիտան սպամեց իր SMS-ներով։ Արջուկին որտեղ ես դրել, քեզանից հեռույա թե մոտ ա, ռիվ ներվերի դեղ այս աղջիկը։ Հիմա ասկանում ես չէ, Էլիզային։ Հիմա է գրելը, գիտես չէ, թե խաղալիքը շուտ ա կեղտոտվում, պետք է ամեն շապատ նվանաս։ Որովհետև մի հատ էլ երեկոները հանեմ մանտան։ Դուտ արջուկին ծածկի թող չմրսի։ Ես արջին վաղը տարտո արևիկին սրանից պրծնեմ, էլի։ Հա՞, բա Էլիզային ինչի՞ ես նվիրում։
Էլիզան չի վերցնի։ Հետո Անիտայի ականջը կընկնի ու լավ չի ստացվի։ Լավ չի ստացվի ո՞րն է։ Երիկամներիցս կզրկվեմ։ Ժամին ընկերներիդ ինչի ես կանչել։ Ինչ են գիտեմ։ Չգիտեմ, Հենսելը եւ Գրետելը, Աստերիքսը եւ Աբելիքսը կամ Դոդը եւ Ավելի Դոդը, չգիտեմ դրանց ոնց բնութագրեմ։ Հիմա դրանցից ո՞ր երկուսն են։ Մահի երկուսն են, Գարիկ։ Դաժանության Գորիկն ու Գառնիկն են։ Ոայ Գարիկ, ես ինչ բերիր մեր գլխին։ Դուրս արի թող մաքուր օդին տփեն հանգիստ արիքն էլի։ Բայց ժամին ինչ են եկել։ Որ ասեմ եկել են երկու գտալ սուրճ ուզեն հարևանից կհավատաս, այս ժամին ու սենց դեմքերով։ Ինչի պիտի գան Գարիկ։ Բացի ասա Գարիկը քնած է։ Գնա բացի ինքդ էլ ասա։ Ես բացեմ ասեմ քնած եմ։ Չեն հավատա։ Ինչի իմ ասածին որ հավատացին դրանից ինչ որ բանա փոխվելու։ Լավ տղեք, եկեք Սլավիկին ասենք, թող օգնության գա։ Ոնց գնաս Սլավիկին զանգը, տաս չես հասցնի, որովհետև չերես իրանց պետք է գնաս։ Բալկոնով գնաս Սլավիկին օգնության կանչես, կհանի առանց ներքև նայելու կշպրտի մարդկանց մեքենաների վրա։ Ստեղ մի տարբերակ եմ անում, Գարիկ։ Դուրը բացի ու մի անգամից ասա, ես սիրում եմ Անիտային։ Դες մի անգամից։ Չնայած, եթե ուզում ես թիկնապահներին տար ռեստորան, ռոմանտիկ մթնոլորտ ստեղծի ու մոմերի լույսի ներքո ասա, որ սիրում ես Անիտային։ Յա, տղեր ջան։ Իսկ մի հեռախոսը տանջտած։ Որ քնեմ, Գորիկ ջան։ Ոնց արա։ Անիտան քեզ SMS գրի, դու չպատասխանաս։ Է դու քանի գլխանի ես։ Մի գլխանի է, տղերք ճան։ Պարզապես Զարյատք են էր նստել, մենք էլ ընկած տնով մեկ Զարյադիչնիկ էինք մանգալիս։ Ու հենց դուք զանգը տվեցիք էտ նույն պահին, մենք էլ Զարյադիչնիկը գտանք, բա։ Ոնց որ ձեր զանգը մեզ բարի լուր ավետեր էլ է, գիտեք։ Հենց հիմա հեռախոսդ վեկալում ես ու շեֆիս աղջիկա SMS-ներին հատ-հատ պատասխանում։ Ոայ, դու չասեր, ես էի ասելու, գիտես։ Տեսար, երկուսիս մտքով նույն բանը անցավ։ Թե իրեքիս։ Իրեքիս։ Լավ է։ Տղեկ ջան, զբաղված չլինեիք, կասեի մենք գայք կոֆե խմեինք։ Մենք չենք մոռանում ինչի համար ենք հավաքվել։ Գնաց։ Ապեր։ Եկանք։ Ես այ հեռախոսս կպայթի։ Հիմա հերթով արագ-արագ պատասխանի շուտ արա։ Գարիկ, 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 հարցական Գարիկ։ Արագոնը մի հատ ասա հան։ Այն երախեն մեռավ Գարիկ կանչելով։
Արջուկի լավ ես նա։ Եթե գլխից մեկ մազա պակասի, քո գլխից են պոկելու դրան որեն։ Բայց կարող է պակասել։ Չէ, տղեկ ջան, ոնց կարա պակասի։ Եթե չավելանա, հաստատ չի պակասի։ Կարող է բերի նայենք, որտեղ է տանի տան հասկանա հանգարցվոր մի բան են չի, քո գլխից է պոկելու պոկցինը։ Ասում եմ ամեն ինչ լավ է, ինձանից լավ եմ նայում։ Ես է քեզ ասում եմ բեր այդ խաղալիքը, մի ժամից ստելին։ Հրաչ, տանից արդեն դուրս ես եկել։ Դուրս եմ գալուց, ինչ կա։ Հրաչ, գնա արևիկից այն արջուկը վերցրու բեր էլի։ Մի ժամով, հետո էլի կտանես կտաս։ Որո՞նք հոդու խայտարակ չես։ Թիկնապաները սա մի ժամից գալու են, տենան այդ խաղալիքը ստեղա թե չէ։ Ապր եթե ստեղ չեղավ, ձեր ընկեր էլ ձեր հետ չի լինի։ Այդ չես փորձանք։ Լավ, սա մի բան կմտածեմ։ Ես եկա նման զարմացած նայեմ, երբ որ այդ մեծ արջուկի գինը տեսա։ Էս այժմ էր, ասացի ես առնեմ։ Էս փոքր արջուկին ինչ ես վերցրել։ Դե գոնը փոքր ծեսկուտ ես։ Կյանքում չէի պատկերացնի, որ կյանքիցս հեռանելու պատճառը կարող լինի ինչ-որ մի հատ խաղալի արջուկ։ Էս ի՞նչ է։ Այն մեծ արջուկն է։ Բա ինչի ասենց փոքրացը։ Լվացինք մտավ։ Ա, այն մայկեքի սորն անգե։ Լսի, դու իմ նվիրած արջուկը նվիրել ես ուրիշի։ Ինչի ես քո համար սովորական մեկն էի, հա։ Անիտա ջան, ով ա նվիրել ուրիշին, ավելի շուտ ով ա նվիրել, Հրաչ։ Լսի, մի հատ ուշադիր ինձ նայի։ Ես նման եմ Գորիկին կամ Գառնիկին։ Չէ, իրանք քաչալ են։ Եթե պարզվեց, որ դու իմ նվիրած արջուկը նվիրել ես ուրիշին, ուրեմն ինքդ քաչալանաս։ Հասկացա՞ր։ Վերցրին։ Լսի, սխոլվեցի կներ ես էլ, ինձ ինչ երդում, որ ինչ-որ մեկին տվել ես արջուկին։ Մեր ում ես ինձ։ Խոսա, Գարիկ, մեր ում ես։ Դու ինձ կներես, Անիտա ջան, ես ո՞վ եմ, որ քեզ ներեմ։ Եկել եմ փողը վերցնեմ։ Ձեր տան ստուգատեսն ավարտվեց։ Փողերը ուր են էլի։ Փողերը ուր ա գոքոր։ Բա ես էլ եմ այդ հարցնում, փողերը ուր են։ Ես պետք հարցնեմ, դու ես հարցնում։ Կարող է վերջը մեր տուն գող մտավ։ Գոքոր, կատակի ժամանակ չի, դուր որ գնամ նվեր առնեմ, այսօր ընկերուս երեխու ծնունդն ա։ Էլի ի՞նչ կատակ։ Ես հիմա այն ա, ինչ ես կարամ քեզ տամ։ Thank you.
Կարիկ, Էլիզան ինչքան պետք է հետևիցդ ընկնի, որ պարապի հետդ։ Էրեք, այսօր Էլիզան քանի անգամ է եկել հետևիցդ, որ պարապի, այստեղ չես եղել։ Փոխվի վազի դահլիճ, շուտ արա։ Լսում եմ։ Հա, Գոքոր։ Լելի, փողերը ուր են, Գարիկ։ Կգամ տուն կասեմ, հիմա հարմար չի։ Գիժ արես տղեն, չնայց նենց չի, որ հայտնագործություն արեցի, հենց հիմա տուն արի։ Հիմա չեմ կարա գամ, ես Էլիզայի հետ պետք է պարեմ։ Արա ինչ Էլիզայի հետ պարել, Գարիկ, հենց հիմա բեր թե չէ Սլավիկի հետ ես պարելու, ավելի ճիշտ Սլավիկի թացու տակ ես պարելու։ Էլիզ, չգնանք տուն։ Գահենե Վազգենունային խոստացել եմ, որ Գարիկի հետ պարապեմ։ Հիմա սպասում եմ, երբ պիտի Անիտայինների ու բարեհաճի։ Իսկ ուցե մենք էլ Գարիկին խնդրեինք, որ Անիտայինների։ Գարիկը տուն ա գնացել։ Ո՞նց տուն ա գնացել։ Ինձ սպասացնում ա, ինքը գնում ա տուն։ Ուզում ա վազեմ իրա հետևից։ Սրանից հետո ով ուզում ա խնդրի, ես Գարիկի հետ չեմ պարապելու։ Արջուկին տարել է իր մաքուրոթի, ինչ ես բերանդ բացել արա, նելի փողեր ուրա։ Գոքոր, մի բան ասեմ, մենակ չջղայնանաս։ Ոնց, նենց բանա, որ պետք է ջղայնանամ։ Նելի փողերը մոտ ասա։ Դե դու։ Նելի ջան, հո ես իմ ամոր չեմ առել, Գոքորն ասեց, որ ծնունդի ես հրավիրված, ուշանում ես, ես էլ ասեցի օգնեմ քեզ։ Հա, բայց չէիր կարում մի քիչ փոքր ու էժան խաղալիք առնեիր։ Դե որ դուք հարուստ եք, ասեցի ոտքս ձեր վերմակի չափով մեկնեմ։ Իհարկե հազար անգամ ներողություն, որ ոտքս ձեր վերմակի տակ եմ մտցրել։ Վեր տուն, հան շատ ես խոսում արդեն։ Բանը քանի չի փոշմանը։